Եվ էլ եմ ասում, այս մարդիկ որ գալիս են, ես իրանց հանգիստ լսում եմ, եկեք ինչ ուզում եք ասեք, բայց ասեցիք պրծակ, պետք է կանգնեք, միջև վերջ, լսեք, ես ինչ եմ ասում, որովհետև չի լինի, և այդ բաները հիմա էլ եկել են բան են անում, թուրքով են վախեցնում, ադրբեջանցիով են վախեցնում, այդ վախնա, ժողովուրդ, ուրեմն թուրքերի և ադրբեջանցիների անունով տարածվող այդ վախնա, որ նրան ձեռքում գործիք է մեր ժողովրդին ստրկացնելու։ Մենք ինձ այսօր եկել են ասում են, դու թուրքամետ ես, դու ադրբեջանամետ ես, ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, ընդ որում, ձեզնից ոչ մեկը իր ոչ քաղաքական կարիերայի ընթացքում չի ունեցել լեգիտիմության այն աստիճանը, դրա 10% դուք ընդհանրապես ով եք, դուք ձայն գողցող եք, դուք երկիր գողցող եք, դուք կյանք գողցող եք, մենք պայքարել ենք և պայքարում ենք, ինձ այսօր մեղադրում են թրքամետության և ադրբեջանամետության մեջ, ես Հայաստանի վարչապետ եմ, ով հասկանում է, որ մենք մեր միջավայրում առանց կողմնակի աջակցության պետք է օգնություն, առանց կողմնակի օգնության և աջակցության պետք է կարենանք ապրենք, հակառակ դեպքում մենք լինելու ենք ստրուկ, մենք լինելու ենք կաշկանդված, մենք չենք լինելու պետություն, այսօր նրանք տրաքում են դրանից, որ մենք ի վերջո դարձել ենք պետություն, այսօր տրաքում են նրանից, որ երբ որ Հայաստանի հարց կա, Հայաստանի հետ կապված, Հայաստանին են հարցնում, իսկ նախկինում Հայաստանի հետ կապված հարցերի մասին Հայաստանին չէին հարցնում, Հայաստանին տեղեկացնում էին, այո մենք պատերազմ ենք անցել, զոհ ենք ունեցել, այո ունեցել ենք, բայց այդ մենք այդ ամենի միջով անցնելով ձեռք ենք բերել պետություն և անկախություն, և այսօր յուրաքանչյուր ընկած զինվորի ծնող պետք է իմանա, որ իր որդին, իր զավակը ընկել է, որ իր պետությունը հարատևի, որ իր պետությունը անկախանա, դառնա իրական պետություն, դառնա բարեկեցիկ, դառնա ազատ, դառնա երջանիկ, և այսօր մենք ազատ ենք, հիշում եք, մեկը կար, Գագոյի մեծ աղբերը, որի մի փախած տղուն ապահում, Բելարուսում, Գագոն ասում է տղես ընտրությունից հետո կգա, հույս ունեն թե ընտրակաշառքով Հայաստանում հետ են գալու ինքը Ռոբերտը Սերժեի դեմս կալուգացու ու իրանք, ես այդ մարդկանց ասում եմ, այս խոսողները սահմանին հանուն Հայաստանի անվտանգության մի հատ կրակոց չեն արել, իրանք կրակել են Աբովյանում, իրանք կրակել են Քանակեր Զեյթունում, իրանք կրակել են Արաբկիրում, իրանք կրակել են Տեցի կռուգում, իրանք կրակել են Երևանի կենտրոնում, հիմա իրանք այդ բոլոր տեղերը թաքուն են ման գալիս, թաքուն, որովհետև գիտեն, որ պատերով կտանք, մեկը թպրտա, պատերով կտանք, և իրանք դուրս են եք իրանք բեսպրեձելի իշխանությունն են ուզում, բայց ես էլի ասում եմ, ես իմ քաղաքական ուղերձն եմ աղում, որոշողը ժողովուրդն է, ես ոչ մի խնդիր չունեմ, ժողովուրդը ոնց կորոշի, ինչ կորոշի, մենք հլու հնազանդ ենք ժողովրդի որոշմանը, ուզում է Գագոյին, ուզում է Ռոբին Սերժը, Ռոբա Սերժերին ուզում է, որ Հայաստանը դառնա Կալուգայի Նիժնի Տապրի գյուղի կարգավիճակի բնակավար, ես խնդիր չունեմ ժողովրդի ընտրության հետ, բայց ես պայքարելու եմ միշտ հանուն Հայաստանի անկախության և ազատության, ինչպես նախկինում։ Nikol Vachapet!
Տիկինը ասում է ինչ է կարել եւ ընդհանրապես այդ առոգանտ ոճը եկել է Հայաստանի վարչապետի առաջ կանգնել է խոսում է ես էլ ասում եմ ասեք մեկ է թողում գնում է ուր ես գնում մի րոպե սպասի ասելիքդ ասեցիր հիմա լսի պատասխանը նախ շնորհակալություն ասա որ հիմա պոտակա զուգարանում գլուխը չեն զղկում շնորհակալություն ասա երկրորդը ասում են ինչ են արել ասում են գիտությունների տեխնացու եմ վերջին 2017 թվականից սկսած Հայաստանում գիտության ֆինանսավորումը 3 անգամ ավելացել է Ռոբիկն ու Սերժը Հայաստանում Լևոնն էլ հետը Հայաստանում գիտական հիմնարկները սարքել էին մի հատ ավերակ մենք վերջին տարիներին Հայաստանի գիտական հիմնարկներին այնքան գիտական տեխնիկա ենք մատակարարել պետական բյուջեի միջոցով նախորդ 30 տարիներին այդպիսի գիտական սարքեր եւ սարքավորումներ երբեք եւ ոչ մի տեղ չեն եղել Երևանի պետական համալսարանում այսօր սուպերկոմպյուտեր կա պետական բյուջեի միջոցներով այսօր գիտության ոլորտի ֆինանսավորումը գիտության ոլորտում աշխատավարձերը մինչև 300%-ով ավելացել է մինչև 300%-ով Այս ենք մենք արել առողջության ապահովագրություն ենք ներդրել 65 տարեկան պլյուս մարդիկ որ հիվանդանոցների դռներին տարիներով մնում են այսօր մտնում են վիրահատվում են դուրս են գալիս մի լումա չեն վճարում իրանց պետությունն է իրանց համար վճարում Ինչ ենք արել 2018 թվականին նվազագույն թոշակը Հայաստանում 16000 դրամ էր 16000 դրամ մենակ հացի հերիք չէր ու այն վաղտ ինչ էին ասում այն ժամանակ ասում էին դե Ղարաբաղի համար բանակի համար տեսանք այդ բանակը